Եկեղեցին ունի հազարամյակների, կարելի ասել, նույնիսկ պատմություն, որովհետև նրա ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այն ունի նույնիսկ նախաքրիստոնեական շերտ եւ իր հիմնական տեսքը ստացել է վաղ քրիստոնեական շրջանում, իր ճարտարապետական հորինվածքը ցույց է տալիս, որ 4-ից 7-րդ դարերի հայ եկեղեցական ճարտարապետության ուշագրավ նմուշներից է, բայց հետագայում նաև ենթարկվել է վերակառուցումների, 7-րդ դարից հետո հիմնովին վերակառուցվել է 10-րդ դարի առաջին քառորդում։ Բյուրականի մասին խոսելիս չենք կարող չնշել այն կարևոր փաստը, որ նրա հիշատակությամբ աչքի է ընկնում միջնադարյան հայ հեղինակ Հովհաննես Դրասխանակերտցին։ Նա միաժամանակ եւ պատմիչ էր եւ եղել է հայոց կաթողիկոս, եւ Դրասխանակերտցին նշում է, որ այստեղ կատարել է հիմնանորոգման աշխատանքներ եւ նշում է, որ իր կողմից է կառուցվել այն եկեղեցին, որը այս տեսքով մենք այսօր տեսնում ենք։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։